Արցախի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության, Արցախի պետական համալսարանի ռուսաց լեզվի և գրականության ամբիոնի և Արցախի հանրապետության ռուսական համայնքի համատեղ ջանքերով կազմակերպվել է հայկական դպրոցներում ռուսաց լեզվի դասավանդման խնդիրներին նվիրված կլոր սեղան. Արցախում միշտ էլ յուրահատուկ է եղել վերաբերմունքը ռուսաց լեզվի և գրականության նկատմամբ, և երբեք արցախցին այդ լեզուն չի ընկալել որպես օտար լեզու, բայց եւ այնպես մեր կրթական ծրագիրը իր մեթոդաբանությամբ և ժամանակով կառուցված է հենց օտար լեզվի տեսանկյունից։ Ստեփանակերտում կազմակերպված գլոր սեղանի նպատակը հայկական դպրոցներում ռուսաց լեզվի դասավանդման առկա խնդիրների վերհանումն էր և մանկավարժական փորձի փոխանակումը։ Արցախի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության օժանդակությամբ և Արցախի ռուսական համայնքի միջնորդությամբ մի խումբ ուսուցիչներ վերապատրաստման դասընթացների են մեկնել Սանկտ-Պետերբուրգ։ Ավելի մեծ խումբը մասնակցել է Գորիսում կազմակերպված որակավորման դասընթացներին։ Կլոր սեղանի առաջին մասում քննարկվում էին այդ վերապատրաստման դասընթացների արդյունքներն ու ակնկալիքները։ Սանկտ-Պետերբուրգ մեկնած խմբի կազմում էր նաև Գրիբոյեդովի անվան համար 3 դպրոցի ռուսաց լեզվի ուսուցիչների մեթոդ միավորման ղեկավար Ստելա Պողոսյանը, ով իր ելույթում մանրամասը ներկայացնելով դասընթացների բաղադրիչները, խոստովանեց, որ վերապատրաստումը իրականացվում էր ռուսաց լեզուն որպես օտար լեզու դասավանդող ուսուցիչների համար, իսկ իրենց դպրոցում մոտեցումն ու մեթոդները այլ են, և նրանք միշտ չէին համաձայն կազմակերպիչների տեսակետին։ Նշվեց նաև մշտական համագործակցության, դասագրքերի և ծրագրերի համատեղ մշակման անհրաժեշտությունը։ Ցավալի է, որ այդ համագործակցության բացակայության պատճառով Հայաստանն այսօր ռուսաց լեզվի դասավանդման արդյունավետության գնահատման աղյուսակում զբաղեցնում է վերջին տեղերը։ Այնինչ Արցախում, որի ուսուցիչները հայաստանյան պատվիրակության կազմում էին, ռուսերենի իմացությունը ամենաբարձր մակարդակի վրա է, անգամ հայկական դպրոցներում, ինչի վարապացույցը պարբերաբար կազմակերպվող ռուսաց լեզվի օրերն էին, երբ մեր դպրոցականները իրենց սահուն և հարթ լեզվով հիացնում էին անգամ միջոցառումների ռուսաստանյան հյուրերին, որտեվ տասնամյակներ շարունակ մեր բոլոր դպրոցների ռուսաց լեզվի ուսուցիչները, կիրառելով դասավանդման ամենատարբեր մեթոդները, կարողացել են սեր առաջացնել երեխաների մոտ ռուսաց լեզվի, գրականության և մշակույթի նկատմամբ։ Խոսելով դասավանդման մեթոդաբանության մասին, հարկ է կանգ առնել Վիտալի Ջահանգիրյանի անվան համար 11 դպրոցի ռուսաց լեզվի ուսուցչուհի Նարինե Բաղրյանի զեկույցի վրա, ով ներկաների հետ կիսվեց Գորիսում իրականացված վերապատրաստման դասընթացների ընթացքում ստացված գիտելիքներով։ Այսօրվա իմ ելույթը նվիրված էր ժամանակակից տեխնոլոգիաներին ռուսերենի դասավանդման պրոցեսում։ Ինչու հենց այդ թեման, մենք բոլորս հասկանում ենք, որ այսօր մենք աշխատում ենք աշակերտների հետ, ովքեր մեր դասական մեթոդները նրանց համար մի քիչ, այսպես ասած, ոչ թե անընդունելի են, այլ անհետաքրքիր են, մի քիչ կոպիտ կասեմ, քանի որ նրանց այսօր հետաքրքրում են հենց ժամանակակից տեխնոլոգիաները։ Մենք տեսնում ենք մեր առջև նստած շատ ակտիվ, ինտերակտիվ էներգիայով լեցուն երեխաներ, որոնց հետ այլ աշխատանք է պետք իմ կարծիքով, և ոչ թե այլ աշխատանք, այլ մեթոդներ են պետք, ու օգնության են գալիս հենց այն նույն տեխնոլոգիաները, որոնք երեխաները ամենօրյա առնչվում են այդ տեխնոլոգիաների հետ։ Շատ ուսուցիչներից լավ տիրապետում են և համակարգչային ծրագրերի, ֆիլմեր են նկարահանում իմիջայլոց, իմ աշխատանքային փորձում կիրառել եմ դա, այդ տեխնոլոգիաներից մեկը, հենց կինոտեխնոլոգիան, ու շատ հետաքրքիր ֆիլմ են ստացել, դպրոցի մասին է եղել հանձնարարված, նկարահանեն ֆիլմ, շատ հոյակապ արդյունք է ստացվել, ու նույնիսկ կան տեխնոլոգիաներ, որոնց աշակերտները ավելի հմտորեն են տիրապետում, քան որոշ ուսուցիչներ։ Իմ կարծիքով այն բոլոր տեխնոլոգիաները, որոնք այսօր ես ներկայացրել եմ, հետաքրքիր են դարձնում այսօրվա դասը ու երեխաներին ստիպում են հետաքրքրվել հենց և առարկայով, ընդգրկվել դասապրոցեսին։ Այսօրվա աշակերտը դադարել է կրթական գործընթացի լուր հետևողը լինել։ Նա պետք է ակտիվ մասնակցի գործընթացին, դրսևորելով իր ստեղծագործական և կազմակերպչական կարողությունները։ Դրա լայն հնարավորությունն են ընձեռում դասավանդման նորարար մեթոդները։ Մենք վերապատրաստումների էին Գորիսում, մեզ ուղղորդել էին վերապատրաստման, այդ ժամանակ մենք նույնպես հենց այդ թեմաներից ենք խոսել, ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումը ռուսերենի դասավանդման ընթացքում, ռուսերենը որպես օտար լեզու, ու այստեղ, այսպես ասած, ակցենտը արվում է հենց բանավոր խոսքի զարգացման վրա, քանի որ ցանկացած մարդ, ով սովորում է լեզու, օտար լեզու է սովորում, նրա նպատակը
կարողանա առնչվել այդ լեզվով եւ դիրապետի հենց խոսակցականին։ Ու այսօրվա իմ ելույթի այդ կոնկրետ ակցենտը եղել է հենց դրա վրա, որ տվյալ տեխնոլոգիաները զարգացնեն խոսակցական աշակերտների։ Իհարկե սրանով չենք սահմանափակվում, դրան զուգահեռ անպայման եւ քերականական գիտելիքները զարգացնելու ուղղությամբ ենք աշխատում, սրանք ուղղակի որպես մի միջոց հենց այս ուղղությամբ այդ խոսակցական աշակերտների զարգացնելու ուղղությամբ աշխատելու համար տեխնոլոգիաներ էին ներկայացված։ Նման վերապատրաստումները իհարկե շատ կարևոր են, մանավանդ որ մեզ վերապատրաստող մասնագետը եկել էր Մոսկվայի Պետական Մանկավարժական Համալսարանից, պրոֆեսոր Ելիզավետա Խամբրաևան էր։ Արդարության պահանջով պետք է խոստովանել, որ ավագ սերնդի ուսուցիչներն էր, ում ձեռքում հաճախ միակ միջոցը կավիճն էր, կիրառում էին նման մեթոդները։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վաստակավոր մանկավարժ Վերա Խաչատրյանը ևս սկսեց մեթոդաբանական իր փորձով, անդրադառնալով մայրենի լեզվի ազդեցությանը օտար լեզվի դասավանդման վրա։ Այստեղ ամենակարևոր հանգամանքն այն է, որ դասավանդող ուսուցիչը ևս հանդիսանա աշակերտների համար մայրենի լեզվի կրող։ Այդ դեպքում նրան հաջողվում է բացահայտել աշակերտների սխալների իրական պատճառը, նաև կանխարգելել դրանք։ Հիմնական խնդիրները, որոնց հետ բախվում են հայկական դպրոցներում աշխատող ռուսաց լեզվի ուսուցիչները, կապված են ռուսերենի և հայերենի քերականական տարբերությունների հետ։ Այսպես օրինակ, մեր երեխաներին դժվար է տրվում սեռը, շնչավոր և անշունչ առարկաները, որոշ տարրերի արտաբերումը, և մանկավարժի առաքելությունն է օգնել նրանց հաղթահարել այդ խնդիրները և կանխարգելել հնարավոր սխալները։ Բացի դրանից, մայրենի լեզվի զուգադրումը օտար լեզվի հետ առավել ընկալելի է դարձնում նյութը դպրոցականների համար։ Այսօր ռուսաց լեզվի դասավանդման մեթոդաբանությունը ուղղված է բարդ և ծավալուն նյութի փոխարինմանը առավել պարզ և մատչելի նյութով, որը հնարավոր է մատուցել սուղ ժամանակի և գործիքակազմի պարագայում։ Նախկինում Արցախի դպրոցներում եղել են ռուսերենի խորացված ուսուցման դասարաներ, որտեղ շաբաթական ժամաքանակը 6 դասաժամ էր, հետագայում այն նվազեց մինչև 4-ը, այսօր նման դասարաններ չկան։ Այսօր 2-րդ-3-րդ դասարաններում շաբաթական ընդամենը 2 հանդիպում է նախատեսված, 4-ից 9-րդ դասարաններում 3 դասաժամ, իսկ ավագ դպրոցների ոչ հումանիտար հոսքերում ընդամենը 1 դասաժամ։ Դրան ավելանում է անորակ դասագրքերի խնդիրը։ Եվ այս հանգամանքներում իսկապես ռուսաց լեզվի ուսուցիչների արձանագրած հաջողությունները ճկուն մեթոդաբանության և մասնագիտական բարձր մակարդակի արդյունք են։ Կլոր սեղանի երկրորդ մասում Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ռուսաց լեզվի գլխավոր մասնագետ, պետական տեսուչ Ռուբեն Օսիպովը և Արցախի պետական համալսարանի ռուսաց լեզվի և գրականության ամբիոնի ավագ դասախոս Նաիրա Մարկարյանը անդրադարձել են ռուսաց լեզվի միասնական քննության խնդրին։ Իսկ այն, որ խնդիրն այսօր առկա է, ակնհայտ է դառնում ներկայացված թվերից։ 2008 թվականին ռուսաց լեզվի միասնական քննություն է հանձնել 197 դիմորդ, որոնցից դրական գնահատական են ստացել 188-ը, ու դիմորդ ստացել է 19 միավոր։ 2022 թվականին արդեն միասնական քննությանը մասնակցել է 18 դիմորդ, դրական գնահատական է ստացել 17-ը, որոնցից միայն մեկը 18 միավոր։ Նման ցուցանիշները զրոյի են հավասարեցնում ուսուցիչների նվիրված և տքնաջան աշխատանքը, նաև վերացնում են աշակերտների լեզուն սովորելու ցանկությունը։ Սակայն նման իրավիճակի պատճառը ոչ թե երեխաների թույլ կարողություններն են, այլ հարցաշարերի անհամապատասխանությունը հայկական դպրոցների կրթական ծրագրի հետ։ Այդ հարցաշարերը նախատեսված են ռուսական դպրոցների աշակերտների, անգամ ռուսական բանասիրության ուսանողների համար։ Դեռ 2011 թվականին, ելնելով քննությունից անմիջապես հետո հնչած բողոքներից, հանձնաժողով ստեղծվեց, որը բացահայտեց բազմաթիվ սխալներ, անհամապատասխանություններ և եկավ այն եզրահանգման, որ հարցաշարը բարդ էր հայկական կրթության դիմորդների համար։ Սակայն Հայաստանի գերատեսչական մարմինը այդ նկատառումները հաշվի չառավ։ Արդյունքում տարեստարի շտեմարանը համալրվում է առավել բարդ հանձնարարություններով, իսկ դիմորդները նախընտրում են անգլերեն լեզվի քննություն հանձնել, որի հարցաշարը ի դեպ համապատասխանում է դպրոցական ծրագրին։ Արդյունքում քննարկման մասնակիցները շեշտեցին, որ այսօրվա շտեմարանը դպրոցականների իրավունքների կոպիտ խախտում է, և ոչ միայն չի ենթադրում ինքնուրույն նախապատրաստումը, այլ անգամ դժվար է ամենափորձառու կրկնուսույցի օժանդակության դեպքում։ Բախվելով շտեմարանների դժվարությունների և կրկնուսույցի անհրաժեշտության հետ, անգամ ռուսաց լեզվին լավագույնը ստիրապետող դիմորդները այսօր նախընտրում են իրենց ջանքերը ուղղել անգլերենի իմացության կատարելագործման վրա, առավել ևս հաշվի առնելով բացվող հնարավորությունները։ Արցախի պետական համալսարանի ռուսաց լեզվի և գրականության ավագ դասախոս Նաիրա Մարկարյանը ներկաներին հանգամանորեն ներկայացրեց շտեմարանում տեղ գտած բարդությունները, խոստովանելով, որ որոշ դեպքերում անգամ ստիպված է եղել խորհրդակցել գործընկերների հետ։ Իր զեկույցի վերջում Նաիրա Մարկարյանը խոստովանեց, որ եթե դիմորդը իսկապես յուրացնի շտեմարանի հարցաշարը, ապա նա այլևս այնարիք չունի համալսարանում։
конкретно я в своем докладе указала три основных причины, по которым ЕГЭ сдавать без репетиторов абсолютно невозможно. Это первая причина – несоответствие тестовых заданий школьным учебникам. Вторая причина – что очень много непонятных иноязычных слов, которые не входят даже в пассивный словарь ученика. И еще, что тесты составлены, сами тесты имеют ошибки, неточности, двусмысленность. Многие задания очень сложны. И об этом мы говорили сегодня, говорили о том, что можно было бы составлять тесты для экзаменов, почему бы не нашими силами? Пусть я конкретно не имею в виду нас, но, по крайней мере, можно было бы создать компетентную комиссию, которая могла бы создать хотя бы комиссию из тех учителей школьных, которые смогли бы сделать все возможное, чтобы ученик с уверенностью, который готовился все эти годы, 12 лет готовился, учился, чтобы он был уверен, что он сможет сдать экзамены и поступить на филологию. Գրեթե նույն խնդիրները, որոնք բարձրաձայնվել էին միասնական քննության պարագայում, նկատելի են դառնում առարկայական օլիմպիադաների ընթացքում. Սակայն այստեղ դպրոցական փուլում հարցաշարերը կազմեն ուսուցիչները, ելնելով դասավանդման ծրագրից, և դպրոցականները բավականին լավ արդյունքներ են արձանագրում. Հանրապետական փուլում արդեն բախվում են նույն խնդրին. Հարցաշարերը չեն համապատասխանում ծրագրին։ Բացի դրանից, հարցաշարերում բազմաթիվ սխալներ և երկիմաստություններ են հանդիպում։ Արցախի պետական համալսարանի ռուսաց լեզվի և գրականության ամբիոնի ավագ դասախոս համար 10 դպրոցի ուսուցչուհի Ինա Ադամյանը ներկայացրեց իր դուրսբերած սխալները, նաև կիսվեց դպրոցում դասավանդման ընթացքում առաջացող խնդիրներով։ Իրոք կարևոր, շատ կարևոր միջոցառում էր, քանի որ բարձրացրել եք արդիական ու կարևոր խնդիրներ, հույսով եմ, որ նրանց լուծումը կլինի, արձագանքներ կլինեն, կոնկրետ իմ զեկույցը նվիրված էր օլիմպիադաներին, դպրոցական և շրջանային օլիմպիադաներին, ու ես անդրադարձել եմ այն խնդիրներին, կարևոր խնդիրներին, քանի որ հարցերում շատ ու շատ սխալներ կային։ Լուր սեղանի մասնակիցների կողմից ևս մեկ անգամ վերահաստատվել է, որ դպրոցական օլիմպիադան կոչված է աշակերտների ստեղծագործական ունակությունների վերհանմանը, իսկ նման հարցաշարերը հիմնական մեխանիկական աշխատանք են ենթադրում։ Այդ համատեքստում դարձյալ բարձրաձայնվել է շտեմարանների կործանիչ ազդեցությունը կրթական գործընթացի վրա, որը հանգեցրել է լայնածավալ կրկնուսուցման։ Այսօրվա միջոցառումը նույնպես կարևոր միջոցառում էր, նախ և առաջ առիթ էր հանդիպելու կոլեգաներով և վերհանել այն խնդիրները, որոնք ուզում են բոլորիս, բոլոր են մարդկանց, ովքեր դասավանդում են ռուսերեն մեր հանրապետությունում։ Այդ խնդիրների մի մասը վերհանվեց, հուսով եմ լուծումներ կտրվեն այդ խնդիրներին։ Այս ձևաչափով միջոցառումները շատ կարևոր են, որովհետև ժամանակ առ ժամանակ այդ կուտակվում են խնդիրներ, որոնք պետք է վերհանվեն ու լսելի դառնան համապատասխան օղակներում։ Նախև առաջ պետք է համապարփակ դիտանցում անցկացնել ռուսերեն լեզվի դասավանդման և ընդհանրապես այդ լեզվի հարցերի ոլորտում, որից հետո արդեն առկա հիմնախնդիրները, երբ որ վերհանվեն, կմշակվի համապատասխան ծրագիր, համապատասխան ծրագրեր, որոնք թույլ կտան արագ և օպերատիվ լուծել բոլոր հարցերը։ Եվ ընդհանրապես կարծում եմ Արցախին անհրաժեշտ է ռուսերեն լեզվի վերաբերյալ հայեցակարգ, այդ լեզվի զարգացման վերաբերյալ հայեցակարգ, որը նաև կկարգավորի շատ և շատ հարցեր, որոնք առկա են այսօր։ Ամփոփելով կլոր սեղանի արդյունքները, հարկ է նշել, որ բարձրաձայնված խնդիրները առկա են ոչ միայն ռուսաց լեզվի դասավանդման մեջ։ Դրանք մեր այսօրվա կրթական համակարգի բաղադրիչ մասն են։ Ցավոք սրտի, մենք այսօր գրեթե նույն պատկերն ենք ստանում նույնիսկ հայոց լեզվի պարագայում։ Սակայն նման հանդիպումները և քննարկումները առավել հստակ են դարձնում անելիքները, և ուրախալի է, որ անգամ Արցախի այսօրվա կարգավիճակում իրենց գործի նվիրալները շարունակում են մասնագիտական պայքարը։